Բարի երեկո, ինչ թեմաների մասն ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը, նախ համառոտ. Ադրբեջանը փակել է Գորիս Ստեփանակերտ ճանապարհի աղավնոտ տեղ-հատվածը, Կորնիձոր տեղ գրունտային ճանապարհը շահագործման պատրաստ է, ամռան ամիսներին կավարտվի ասֆալտապատումը։ Կրակոցներ խաղաբնակիչների ուղղությամբ թշնամին կրկին թիրախավորել է գյուղատնտեսական աշխատանք իրականացնողներին։ Ստեփանակերտում ռուսական մշակույթի տուն կգործի, նախաձեռնության հեղինակները վստահ են, պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Այսօր հաղորդագրություն է տարածել ներքին գործերի նախարարությունը, տեղեկացնելով, որ Ադրբեջանի զինված ուժերն այս գիշեր փակել են Գորիս Ստեփանակերտ մայրուղին, աղավնո և տեղ գյուղերի արանքում, արդեն պատրաստ է փակված ճանապարհը շրջանցող Սյունիքի մարզի տեղ Կորնիձոր գրունտային նոր ավտոճանապարհը, որը միանում է 2022 թվականի օգոստոսին շահագործման հանձնված նոր Կորնիձոր հինշեն ճանապարհին։ Տեղ Կորնիձոր նշված ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները Հայաստանի կողմից ընթացքի մեջ են։ Ըստ հաղորդագրության, տեղ Կորնիձոր գրունտային ճանապարհը երթևեկել է և հաշվի առնելով Արցախի շարունակվող շրջափակումը, դրանով հնարավոր է իրականացնել Արցախի հումանիտար մատակարարումները ռուս խաղաղապահների և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից։ Այդ ճանապարհն ի դեպ Արցախի Հանրապետության սահմանին Հակարի գետի կամրջի մոտ վերահսկվում է ռուսական խաղաղապահ զորակազմի կողմից։ Հիշեցնեմ, որ սկսած 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ադրբեջանական կողմը փակել է Արցախը Հայաստանին կապող միջպետական մայրուղու Շուշիի հատվածը, և արդեն 108 օր շարունակ Արցախը զրկված է արտաքին աշխարհի հետ կապից։ Հայաստանն Արցախին կապող այլընտրանքային ճանապարհի գրունտային հատվածը մոտ 20-25 օր առաջ էր արդեն պատրաստ, այս մասին նշել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության մամլոքարտուղար Սոնա Հարությունյանը։ Ապրիլի 1-ից այն արդեն բաց կլինի երթևեկության համար, իսկ ամբողջությամբ երաշերտ ասֆալտապատված և ճանապարհային նշաններով կահավորված կլինի արդեն ամռանը, նշել է նախարարության խոսնակը։ Ադրբեջանը կրկին խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, հայտնում են ներքին գործերի նախարարությունը, իսկ թիրախում քաղաքացիական անձինք են։ Այսօր ժամը 8:30-ի սահմաններում Մարտունու շրջանի Բերդաշեն համայնքի երկու բնակիչ գյուղի վարչական տարածքի ասֆալտեն տակ կոչվող տեղամասի խաղուղայգում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս հայտնվել են հրակից ադրբեջանական մարտական դիրքում ծառայություն իրականացնող զինծառայողների թիրախում։ Մեկ այլ դեպք էլ տեղի ունեցել նույն շրջանում, նույն համայնքի մեկ այլ բնակչի նկատմամբ։ Մոտ 2 ժամ անց ժամը 10:40-ի սահմաններում թաղավարտ գյուղի մի խումբ բնակիչներ գյուղի վարչական տարածքի Կնյազանց կալ կոչվող տեղամասի Ծորենի դաշտում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս հայտնվել են հարակից ադրբեջանական դիրքերի զինծառայողների թիրախում։ Բոլոր դեպքերում էլ գյուղատնտեսական աշխատանքները դադարեցվել են, տեղեկությունները փոխանցվել են ռուսական խաղաղապահ զորակազմին։ Շուշիի շրջանում արձանագրվել է հրադադարի ռեժիմի մեկ խախտում, այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Միջադեպի հետևանքով զոհեր և վիրավորներ չկան, ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը հայկական և ադրբեջանական կողմերի հետ հետաքննություն է անցկացնում փաստի առնչությամբ, նշվում է տեղեկագրում։ Արցախում և Արցախի շուրջ զարգացումներին անդրադարձել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօր կայացած նիստում, նա հիշեցրել է, որ Ադրբեջանը ոչ միայն շարունակել է Լաչինի միջանցքի Ապորինի արգելափակումը, այլև հերթական ներխուժումն է իրականացրել Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ Այդքանով հանդերձ Հայաստանի կառավարության ղեկավարը հույս ունի, որ առաջիկայում կոնկրետ տեղաշարժեր կլինեն Ստեփանակերտ, Բաքու և Հայաստան-Ադրբեջան բանակցային ձևաչափերում։ Նախորդին մենք տեղեկացրել ենք ադրբեջանական կողմին, որ համաձայն պայմանավորվածության Կորնիձորի կամրջից հետո ճանապարհը շարունակվելու է միայն Հայաստանի տարածքով և որ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը ստանձնելու են այդ հատվածում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանությունը։ Ընդգծեմ, որ սահմանապահ զորքերը տեղակայվելու են Հայաստանի Հանրապետության պետական սահմանին այն նույն դիրքերում, որտեղ միջես որս պաշտպանության նախարարության ստորաբաժանումներն էին տեղակայված։ Պիտի արձանագրեմ, որ քիչ առաջ ադրբեջանական լրահոսում հայտնվեցին տեղեկություններ, որոնք փորձ են անում տեղի ունեցածը ներկայացնել որպես մի հերթական
блокбастер, кнерек айс барри хамар. Айс мотецума арнавазан каруцугакан че. Кркнуме, вор хайкакан диркери, воре попохуцун. Айс амени арцункум теги чи унецель. Айн тарберуцам, вор менг матадиренг, хантро арарка хатвати пахпануцуна, и тарберуцун нахкини, ираканаснель, саманапа, зоркери мичоцов. Айс инкам попохуцуна, вор теги емненум, хетевялне. Ну и диркериц, хайстани харапеуцан, петакан самани еркайнков, пашпаунцан нахаруцан, сторабажанум нере дурсенгалу, аспалани, евнеранс похарен, тегакайвелуен, саманапа, зоркери сторабажанум нер, менг айтарачарка, ну и нарачарков, хандесенгекел, наев, адербежани, ворпези, ну и на тегиунена, адербежани комиц. Хуйсунем, ворайс горцантаца, тегикунена, аранс садранкнери. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսած զրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, այս մասին հայտնել են Հայաստանի վարչապետի աշխատակազմից։ Քննարկել են Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով շարունակվող ճգնաժամին առնչվող հարցեր։ Մտքեր են փոխանակվել վերջին զարգացումների Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի խաղաղության օրակարգի շուրջ։ Կողմերը կարևորել են տարածաշրջանում կայունության և խաղաղության ապահովման ուղղությամբ հետևողական ջանքերը։ Ֆրանսիան պետք է մաքսիմալ ճնշում գործադրի Լաչինի Միջանցքի բացման նպատակով, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի Օվերն Ռոնա Ալպի շրջանային խորհրդի նախագահ Լորան Վոքիեն։ Շատ կարևոր է, որ միջազգային հանրությունը արձագանքի կա արդարադատության միջազգային դատարանի որոշում և այդ որոշումը պետք է անպայման հարգվի, ասել է Վոքիեն։ Հիշեցնեմ, որ ֆրանսիացի պաշտոնյայի գլխավորած պատվիրակությունը երկօրյա այցով Սյունիքի մարզում էր, իսկ երեք այցելել էր Լաչինի փակ միջանցքի մուտք, տեղ, գյուղ և նշել, որ այս քայլով ցանկանում է ցույց տալ աշխարհին, որ Ֆրանսիան իր բարեկամ երկրի Հայաստանի կողքին է։ Կալիֆոռնիայի նահանգային ասամբլեայի դատական համակարգի հանձնաժողովը Արցախի շրջափակումը դատապարտող բանաձև է ընդունել, որին աջակցություն են հայտնել երկու կուսակցությունների ներկայացուցիչները՝ բանաձևի նախաձեռնողը, խորհրդի անդամ Քրիս Հոլդենն է։ Բանաձևը ԱՄՆ կառավարությանը կոչի անում անհապաղ քայլեր ձեռնարկել և մարդասիրական աջակցություն ցուցաբերել Արցախի ժողովրդին։ Պետք է լսել Բաքվին և Երևանին, ոչ թե նրանց, ովքեր երբևէ միջնորդական դեր չեն ունեցել և չեն հասել որևէ գործնական արդյունքի։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեկնաբանելով Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերի հարցազրույցը Deutsche Welle-ին։ Մենք հասկանում ենք, որ երկու կողմերը երբեմն ունեն տրամագծորեն տարբեր տեսակետներ, որ լինում են ծայրահեղ բարդ իրավիճակներ։ Կարևորը կողմերի համար համապատասխան մթնոլորտ և հիմք ստեղծելն ու աջակցելն է, ոչ թե հակառակը, նշել է Զախարովան։ Նրա խոսքով հարավային Կովկասի տարածաշրջանում Եվրամիությունը ապակառուցողական նպատակներ ունի և Երևանի ու Բաքվի միջև տարաձայնություններ է սերմանում։ Զախարովան ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է նաև Լաչինի միջանցքում հսկիչ անցագրային կետերի ստեղծմանը և նշել, որ Մոսկվայի, Երևանի և Բաքվի միջև Լաչինում անցակետ ստեղծելու քննարկումներ չեն եղել։ Ստեփանակերտում ռուսական մշակույթի տուն կգործի նախաձեռնության, հեղինակները վստահ են պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Ի դեպ, կենտրոնը կգործի ստեփանակերտցիներին քաչ ծանոթ հասցեում։ Մշակույթի տան կվերափոխվի նախկին սպայի տունը։ Ստեփանակերտի կենտրոնում գտնվող սպայի տունն արդեն քանի տարի է չի գործում չավարտված շինաշխատանքների պատճառով։ Այն շուտով կվերակառուցվի։ Նախագծային աշխատանքներին պետնախարար Գուրգեն Ներսիսյանը տեղում է ծանոթացել։ Ռուսիա կինոթատրոններ Սովետի ժամանակվանից, հետո վերանվանվեց սպայի տուն, հիմա ուզում ենք սարքենք դոմ ռուսկի կուլտուրի։ Այս պահին դուրությամբ աշխատանքները նախագծային փուլում ագտնվում, որի ընթացքը նախագիծը ավարտելուց հետո կսկսենք շինարական աշխատանքները։ Կարևորելով Արցախում մշակութային կյանքը ակտիվացնելուն ուղղված քայլերը, պետնախարարը նշել է, որ կառավարությունը պատրաստական է հնարավորության սահմաններում ներդրում ունենալ։ Գուրգեն Ներսիսյանին են ներկայացվել նախատեսվող փոփոխությունները, որոնք արվել են նախագիծը պատրաստելիս։ Будет находиться русский драматический театр, образовательный центр, музей русско-армянской дружбы, библиотека, детская комната, ну и ряд других, так скажем, заведений образовательно-культурной сферы. Мы надеемся, что в ближайшее время этот центр заработает, и это, конечно, изменит жизнь не только Степанакерта,
но и всей республики. Ռուսական համայնքի ներկայացուցիչները հույս են հայտնել, որ այս կերպ կամրապնդվեն նաև միջմշակութային կապերը, իսկ Արցախցի հանդիսատեսը ժամանցի նոր հնարավորություն կունենա. Планируется в ближайшее время начаться работы. Я очень надеюсь, что в течение года работы будут закончены. Аня Ванесян, Давид Акопян, Ордо-Атвакан. Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանն այսօր հանդես է եկել կոչով, հորդորելով որոշ տնտեսավարողների չօգտվել շրջափակման մեջ հայտնված հարինակիցների դժվար վիճակից և հարստություն չդիզել դրա հաշվին։ Առանձնապես դատապարտելի է պաշարման մեջ գտնվող ժողովրդի հաշվին որոշ մեր հարինակիցների ակնթարթային հարստանալու մոլուցքը, մասնավորապես գրել է խորհրդարանի նախագահը։ Առաջիկայում մեկնարկելու են որոշ ապրանքների գնման համար նախատեսված նոր կտրոնների տրամադրման աշխատանքները կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված հանձնաժողովի համակարգմամբ։ Այս մասին ասված է Արցախի տեղեկատվական շտաբի տարածած հաղորդագրության մեջ։ Ըստ հայտարարության, տվյալ հանձնաժողովի աշխատանքների ղեկավարումը այսուհետ կատարելու է պետական տեսչությունների կառավարման կոմիտեի նախագահը որպես հանձնաժողովի նոր նախագահ։ Այսօրվանից սկսվել են նոր կտրոնների պատրաստման և տրամադրման նախապատրաստական աշխատանքները։ Նախկինում տրված կտրոնները հնարավոր կլինի կիրառել մինչև ապրիլի 10-ը, իսկ նոր կտրոններ կարող են ստանալ բոլորը անկախ հին կտրոնների օգտագործման հանգամանքից։ Արցախի Հանրապետության շրջափակման տնտեսական հետևանքները մեղմելու նպատակով 3 ընդունվել է տնտեսավարող սուբյեկտներին աջակցություն ցուցաբերելու մասին 4-րդ ծրագիրը։ Այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացրել է պետնախարար Գուրգեն Ներսիսյանը, հավելելով, որ աջակցություն չեն ստանալու այն սուբյեկտները, որոնց կողմից ապրանքների գնաճի պատճառ հանդիսացած վարչական իրավախախտումներ կատարելու կապակցությամբ հարուցվել է վարչական վարույթ։ Ովքեր են դրամական աջակցության շահառուները, մանրամասնում է պետական եկամուտների կոմիտեին և տեղեկացնում, որ կառավարության որոշմամբ նախատեսվել են աջակցության 2 ծրագրեր՝ միանվագ դրամաշնորհի և միանվագ դրամական աջակցության տրամադրման վերաբերյալ։ Միանվագ դրամաշնորհը տրամադրվում է գործատուներին յուրաքանչյուր աշխատողի հաշվարկով 136,000 դրամի, իսկ 2023 թվականի փետրվար ամսվա եկամուտների մեծությունը այդ չափից պակաս լինելու դեպքում եկամուտների փաստացի մեծության չափով։ Միանվագ դրամական աջակցությունը տրամադրվում է անհատ ձեռնարկատերերին 136,000 դրամի չափով, իսկ արտոնագրային վճարող անհատ ձեռնարկատերերին և ֆիզիկական անձանց 68,000 դրամի չափով։ Ապրիլի 1-ից Հայաստանն անցնելու է ԱՊԱ ազատականացված սակագների համակարգին։ Այսօր կառավարության նիստի ժամանակ ասել է Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Քաղաքացիները այսուհետ առցանցարթակով ԱՊԱ պայմանագիր կնքելիս տեսնելու են բոլոր ապահովագրական ընկերությունների գնային առաջարկները։ Ըստ այդմ իրենք կարող են ընտրել իրենց համար գին որակ հարաբերակցությունը։ Բացի այդ, եթե բոլոր վարորդները ընտրեն իրենց առաջարկվող գներից նվազագույնը, ապա ավտոսեփականատերերի 56%-ի համար ապահովագրության գինը կնվազի, 21%-ի համար գները չեն փոխվի, մնացած 23%-ի համար կթանկանան, նշել է կենտրոնական բանկի նախագահը։ Հակառակ ակնկալիքներին, թե Բաքու Թեհրան լարվածությունը կնվազի, 3 այդ դիմակայության նոր քարը դրվեց Ադրբեջանը, ինչպես և խոստացել էր, Իսրայելը դեսպանատուն բացեց։ Խնդիրը, սակայն, պարզապես դեսպանատան բացումը չէ, Ադրբեջանի և Իսրայելի ներկայացուցիչները դեսպանատան բացման արդիվ կայացած հանդիպումներում վերահաստատել են, որ այս պահին իրենց միավորող գլխավոր թեման Իրանի դեմ պայքարն է։ Իսրայելում մարտի 29-ին տեղի ունեցել Ադրբեջանի դեսպանատան բացման արարողությունը, երկու երկրների արտաքին գործերի նախարարներ Ջեյհուն Բայրամովի և Էլլի Քոենի մասնակցությամբ։ Բայրամովը նշել է, որ դեսպանատան բացումն էլ ավելի կխորացնի Ադրբեջանի և Իսրայելի միջև առկա ռազմավարական հարաբերությունները։ Էլլի Քոենն էլ իր հերթին ընդգծել է անվտանգության, տնտեսության, էներգետիկայի, զբոսաշրջության, կրթության և այլ ոլորտներում համագործակցության զարգացման հեռանկարները։ Նույն պահին, երբ Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարները հույս են հայտնում, թե Բաքվի և Թեհրանի հարաբերություններում արկավեճերը ժամանակավոր են և հնարավորինս շուտ կհաղթահարվեն, Թել Ավիվում Էլլի Քոենը հայտարարում է, որ Ադրբեջանն ու Իսրայելը կիսում են Իրանի կողմից սպառնալիքի նույն ընկալումը։ Բայրամովի հետ հանդիպումից հետո Քոենն ասել է, որ Բաքուն և Թել Ավիվը պետք է հուսալի և վճռական ռազմական ուժեր ձևավորեն, որպեսզի Իրանին թույլ չտան միջուկային զենք ստեղծել։
Նույն օրն ու նույն տրամաբանությամբ է կայացել Իսրայելի վարչապետի և Ադրբեջանի արտգործնախարարի հանդիպումը։ Նեթանյահուն վերահաստատել է Իսրայելի շահագրգռվածությունն Ադրբեջանի հետ համագործակցության հետագա զարգացման հարցում։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։ Ադրբեջանի սահմանային տեղաշարժերի մասին մի շարք հայտարարություններից հետո Իրանի ցամաքային զորքերի հրամանատար Հայդարին ասել է. Կովկասում կան շատ զգայուն հարցեր, դրանցից մեկը այս երկրի սահմաններին սիոնիստական ռեժիմի տարերի առկայությունն է։ Դիմելով Բաքվին նա հայտարարել է. Իրանը չի անդուրժի սիոնիստական տարերի առկայությունը տարածաշրջանի երկրներում և դիմակայելու է դրան։ Ըստ իրանցի պաշտոնյայի, մյուս խնդիրը սիրացի ահաբեկիչների առկայությունն է, որոնք տարածաշրջան են տեղափոխվել Բաքվի և Հայաստանի միջև պատերազմի ժամանակ, և Իրանը չունի որևէ հիմնավոր ապացույց տարածաշրջանից այդ տարերի հեռանալու վերաբերյալ։ Երրորդ խնդիրը տարածաշրջանում պետական սահմանների փոփոխությունների անօրինականությունն է։ Իրանը հարգում է հարևան երկրների սահմանները և թույլ չի տա, որ դրանք փոխվեն, նշել է Իրանի ցամաքային զորքերի հրամանատարը։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ապրիլի 6-ից 7-ը կայցելի Թուրքիա, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Կլինի մտքերի փոխանակում տարածաշրջանային և միջազգային օրակարգի արդիական հարցերի շուրջ, այդ թվում Սիրիայի և Լեռնային Ղարաբաղի կարգավորման վերաբերյալ, նշել է Մարիա Զախարովան։ Ուսումնական տարվա ավարտի հետ մոտենում է քննաշրջանը, շարունակվող շրջափակումը լուրջ խնդիրներ է խոստանում նաև այս ոլորտում, հատկապես այն շրջանավարտների համար, որոնք պետք է քննություններ հանձնեն Արցախից դուրս հայաստանյան և արտասահմանյան բուհեր ընդունվելու նպատակով։ Այս փուլում, սակայն, դեռ ժամանակից առաջ չեն ընկնում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը դեռ գործընթացի մեկնարկի ժամկետներն է հիշեցնում։ 2023 թվականի ապրիլի 15-ից գնահատման և թեստավորման կենտրոնը սկսում է բուհերի ընդունելության համար մասնագիտության ընտրության և ընտրած մասնագիտության համար սահմանված միասնական և ներբուհական քննությունների հայտագրման գործընթացը։ Լրացված դիմում հայտը դիմորդն առցանց եղանակով պետք է ուղարկի գնահատման և թեստավորման կենտրոնի էլեկտրոնային հասցեին։ Այստեղ ստուգումը ճշտությունը և տվյալները և համապատասխան մասնագիտության համապատասխան ընդունության քննությունների համապատասխանեցումը, այնուհետև եթե առկա է թերությունները տեղեկացնում դիմորդների, որպեսզի բոլոր թերությունները վերացնենք, մուտք ընկանում համապատասխան բազա և դիմորդին տրամադրում ենք իր անձնական համարը։ Եթե դիմորդը ցանկանում է ընդունվել Արցախի Հանրապետության որևէ բուհ կամ Արցախի Հանրապետության հատկացված տեղերով Հայաստանի Հանրապետության որևէ բուհ, և եթե ընտրած մասնագիտության ընդունելության մրցութային քննությունները միասնական են, ապա ընդունելության դիմում հայտն ուղարկում են Արցախի Հանրապետության գնահատման և թեստավորման կենտրոնի էլեկտրոնային հասցեին։ Մուտքը կատարվում տվյալ բազայում միայն ընդունելության քննությունների համար։ Մրցույթը կազմակերպելու է Արցախի Հանրապետության գնահատման թեստավորման կենտրոնը։ Եթե դիմորդը ցանկանում է ընդունվել Հայաստանի Հանրապետության բուհ, Արցախի Հանրապետության հատկացված տեղերով և ընտրած մասնագիտության ընդունելության քննությունները ներբուհական են, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության որևէ բուհ ոչ նպատակային տեղերով, ապա ընդունելության դիմում հայտն ուղարկում է Հայաստանի Հանրապետության գնահատման և թեստավորման կենտրոնի կայքեջին։ Մուտքան ընդունվել կայքեջը և բուհ, և մասնագիտությունը, և ընդունելության քննությունները մրցույթը կազմակերպելու Հայաստանի Հանրապետության գնահատման թեստավորման կենտրոնը։ Նախորդ տարվա համեմատ այս տարի մասնագիտությունների ընդունելության ցանկում նաև որոշակի փոփոխություններ կան։ Այս տարի բացակայել են 2 աստղանիշով ընդունելության քննություններն ու 1 աստղանիշով մասնագիտությունները։ Պարտադիր պետք է դիմորդը հանձնի 2 ընդունելության քննություն և դրական համարում բոլոր քննությունների համար 7 կես և բարձր։ Նախկինում եղել է 7 աստղանիշով քննությունների համար 6-ից մինչև 7-ը 25-ն դրական, բացի դրանից էլ մասնագիտություն, որտեղ եղել է աստղանիշով, անվճար տեղերի համար նաև կարողացել է տվյալ դիմորդը մասնակցի 6-ից մինչև 7-ը 25 ստացած միավորներ։ Այս տարի այդ արտոնությունները չունենք։ Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու փակման պայմանավորված տասնյակ դիմորդներ Հայաստանի Հանրապետության բուհերում ընդունելության քննություններին մասնակցելու հնարավորություն չեն ունենա։ Մինչև հունիսի 24-ը որևէ խնդիր չի լինելու։ Հայտագրումը կատարվելու է այստեղ, դիմումներն ընդունվելու են առցանց։ Ներբուհական քննությունները, սակայն, նույն կերպ կազմակերպել չի լինելու։ Այն դիմորդները, որոնք
санкцион унен он тунвен твел ворой маснаги зворте харкае нир бога канкнутчунере твел нир бога канкнутчунер ансе касну твел бого мече кунисик санчорс вошме харшка нир бога канкнутчунер сксумен унисик санчорсит мече хулиси утра. Ապրիլի 15-ից մեկնարկվող դիմում հայտերի ընդունման վերջնաժամկետը մինչև մայիսի 8-ը ժամը 18-ն է։ Դիմորդը կարող է ընդունելության դիմում հայտում փոփոխություններ կատարել կամ հրաժարվել մինչև մայիսի 8-ը ժամը 17-ը։ Ընդունման ժամկետի ավարտից հետո ընդունելության դիմում հայտը փոփոխման ենթակա չէ։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օրլրատվական։ Ավարտվեց բասկետբոլի Արցախի բաց առաջնությունը, մարզական այս միջոցառման նպատակը ոչ միայն լավագույն թիմերին որոշելն էր, այլև լավագույն մարզիկներին առանձնացնելը հավաքական կազմավորելու համար։ Մարտի 18-ից 30-ը Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցն անցկացրել է տղաների եւ աղջիկների բասկետբոլի բաց առաջնություն։ Ստեփանակերտի համար 6 հիմնական դպրոցի մարզադահլիճում առաջնության եզրափակիչ խաղերն են։ Մարզաձևը զարգացնելու ուղղությամբ մեծ աշխատանք են կատարում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, Ստեփանակերտի քաղաքապետարանն ու Արցախի հանրապետության բասկետբոլի ֆեդերացիան։ Միայն Ստեփանակերտի մարզադպրոցում գործում է 17 խումբ 230 մարզիկների ընդգրկմամբ։ Բասկետբոլը մեր մոտ քաղաք Ստեփանակերտում բավականին մասսայական է, սիրում են այդ խաղը։ Ես կասեի, որ հիմնադիրը բասկետբոլին ելել է մեր ռուս մարզիչ 50-ական թվականներին, եկել է ստեղ Յուրի Դմիտրիևը, եւ այդ օրվանից մենք զարգացնում ենք այդ մարզաձևը 9 մարզիչով։ Որից որ երեխաների քանակը շատանում է, մարզիչների քանակը շատանում է, հույսով ենք, որ մյուս մրցումներին ավելի կշատանա թիմերի քանակը։ Այս անգամ բասկետբոլի բաց առաջնությանը մասնակցել է 16 թիմ, 160 մարզիկ։ Մրցումների նպատակն է ստեղծել հավաքական, որը շրջափակումից հետո կմասնակցի Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Լիլիթը բասկետբոլով զբաղվում է 7 տարի, 4 տարի անընդմեջ մասնակցել է Հայաստանի Հանրապետության առաջնություններին։ Շրջափակումը, սակայն, խափանել է մարզիկների ծրագրերը։ Եթե ճանապարհն բացվի, մեծ հնարավորություն կլինի մեր թիմից մի քանի հոգու, ինչպես նաև ինձ, կլինի հնարավորություն ընկնենք Հայաստանի հավաքականի մեջ։ Զբաղվում եմ բասկետբոլով արդեն 5-ից 6 տարի, չնայած բլոկադային եւ դժվարություններին շարունակում ենք պարապվել եւ հավատում ենք, որ մի օր կյանքի ճանապարհը կբացի եւ մենք ցույց կտանք մեզ ոչ միայն Հայաստանի սահմաններում, այլ նաեւ սահմաններից դուրս։ Առաջնության ավարտին բոլոր թիմերն էլ պարգևատրվեցին բասկետբոլի գնդակներով, բաժանվեց 30 գնդակ։ Կազմակերպիչները հույս ունեն, որ լավագույն բասկետբոլիստները կմասնակցեն Եվրոպայի առաջնությանը օգոստոս-նոյեմբեր ամիսներին։ Իրենց կատարումներով մարզական միջոցառմանն ուրախ տրամադրություն հաղորդեցին Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցի սպորտային պարեր խմբի սաները։ Գոհարուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։ Հաշվի առնելով, որ Արցախի տարածքում գործող մի շարք ձեռնարկություններ, որոնք հանդիսանում են էլեկտրաէներգիայի խոշոր սպառող, շրջափակման պատճառով գործունեություն չեն ծավալում, ինչպես նաև բարենպաստ եղանակային պայմանների պատճառով կրկնակի նվազել է ընդհանուր սպառումը եւ շուրջ 40%-ով աճել գետերի հունի վրա աշխատող փոքր հեկերի արտադրանքը, հնարավորություն է ընձեռվել ժամանակավորապես վերանայել հովհարային անջատումների ժամանակացույցը։ Առաջիկա ժամանակահատվածում անջատումները կիրականացվեն օրական 3 անգամ 1 ժամ տևողությամբ նույն խմբերով։ Այսօր ժամը 19-ից սկսած անջատում չի իրականացվելու, իսկ նոր ժամանակացույցը ուժի մեջ կլինի վաղվանից ժամը 7-ից։ Արցախի հիդրոօթերոթաբանության և մոնիտորինգի պետական ծառայությունը հայտնում է, որ հանրապետության տարածքում վաղը սպասվում են տեղումներ։ Արցախի նախալեռնային շրջաններում ամենացածր ջերմաստիճանը կանխատեսվում է մարտի 31-ի լույս ապրիլի 1-ի գիշերը 2-ից 3 աստիճան ցուրտ, ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը 0-ից 1 աստիճան ցուրտ։ Հանրապետության տարածքում պտղատու ծառերի մեծ մասը բողբոջել, մի մասն էլ ծաղկել եւ ավելի խոցելի է դարձել։ Գյուղատնտեսության նախարարության մասնագետները այգիները ցրտահարությունից պաշտպանելու համար հորդորում են դիմել ավանդական միջոցներին, այգիների հարակից ճանապարհների վրա քամու ուղղությամբ պատրաստել կիսաչոր բուսական մնացորդների, ծառի ճյուղերի, աթարի եւ այլ այրվող նյութերի կույտեր, ինչպես նաեւ այգու տարբեր հատվածներում գոմախպի եւ ծղոտի խառնուրդի կույտեր եւ գիշերվա ժամերին ջերմաստիճանը նվազելով մոտենում է 0 աստիճանի, այրել այգին պատելով կայուն ծխածած կույտով։
Խորհրդատրվում նաև սպասվող ցրտահարության օրը պատրաստու այգիները գիշերային ժամերին առատ ոռոգել։ Սինթետիկ թաղանթների տակ աճեցվող բանջարաբոստանային տարբեր մշակաբույսերը, սացիլները նույնպես կարող են վնասվել։ Ուստի խորհրդատրվում օգտագործել լրացուցիչ ծածկոցներ կամ հնարավորության դեպքում կատարել ջեռուցում, ապահովելով զրոյից բարձր ջերմաստիճան։ Այսքանը, մնացեք խաղաղությամբ և բարի գիշեր։